նախ են ողջունել բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեզ, տեղեկացնեմ, որ ամենից ամենաժամանցային ATV եթերում դուք դիտում եք ամենից ամենաներբեռնվող հայկական երգերի տասնյակը, և մենք մոտեցել ենք 8-րդ և 7-րդ հորիզոնականներին։ Լիլիթ Հովանեսյանն այն երգչուհիներից է, որի կատարմամբ յուրաքանչյուր երգ անմիջապես տպավորվում է։ Պատճառը թերևս այն է, որ նա շատ ինքնատիպ է դրանք մատուցում։ Նրա երգերը շփոթելը գրեթե անհնար է։ Մեր ամենից ամենաներբեռնվող հայկական երգերի տասնյակում հայտնվեց նրա ոչ-ոչ երգը, զբաղեցնելով 8-րդ հորիզոնականը։ Իմ ռեպերտուարում ունեմ երկու տեսակի երգեր, որոնք ես եմ սիրում, մի խմբում, իսկ եմ մյուս խմբում, որ հաշվ եմ առնում նաև, թե ինչ են լսում մյուսները, ոչ-ոչ երգը պատկանում է այն պապկային, որ ես եմ սիրում։ Երգչուհին չէր սպասում, որ այս երգը հիտ կդառնար, քանի որ իր ձևաչափով այնքան էլ չէր համապատասխանում հայուն կնդրի ճաշակին, բայց տեղի ունեցավ ճիշտ հակառակը։ Բայց ի զարմանս ինձ, երևի մի շաբաթ էր արդեն ռադիոյի եթերում էր այդ երգը, ու քայլում էի փողոցով, ես տենց զբոսնում եմ հաճախ, Նիվա էր, այդ ավտոյով ինչ-որ մեկը դրելա ոչ-ոչ երգը, շատ բարձր են դում-դում-դում, տենց գնում է, մեկ է երևի որ տեսա, որ ես եմ քայլում այդ փողոցով, տենց գնում եմ, ինքը պտտվում է, նորից գալիս է, որ ես լսեմ, որ ինքը իմ երգն է լսում։ Այն, որ երգը հիթային է և միանգամից հիշվում է, կարող ենք հավաստել նաև մենք։ Ոչ-ոչ երգը դեռ նոր էր գործիքավորվել և առաջին անգամ ներկայացվեց ATV ամանորյա փակ երեկույթին, պարում էին բոլորը, իսկ հաջորդ օրն արդեն քթի տակ երգում ոչ-ոչ երգի կրկներքը։ Տարբեր ռադիոկայանների չարթերում զբաղեցնելով առաջատար դիրքեր, երգը սկսեց փնտրվել նաև համացանցային համապատասխան կայքերում, ինչպես նաև ներբեռնվել հեռախոսային օպերատորներից։ Արդյունքում ոչ-ոչ երգը սկսեցին երգել շատ ու շատ հայ աղջիկներ, ովքեր իրենց կամակոր համարելով կարծում են, որ երգը հենց իրենց մասին է։ Շատ կուզենայի միջայլոց այդպիսին լինել, բայց այդպիսին չեմ, և մտացում էի ես ինչպիսին որ կամ, պիտի այդպիսի երգեր երգեմ, բայց հետո հասկացա, որ շատ օրինակ կամակոր և սենց շատ թիթիզ աղջիկներ կամ, որոնց մասին էլ պիտի երգ լինի կամ որոնց համար, որոնք կսիրեն այդ երգը, և համաձայնեցի հենց այդ թեմայով երգել։ Թերևս սրանք են ոչ-ոչ երգի հաջողության գրավականները՝ օրիգինալ տեմպո ռիթմիկա, յուրատիպ կատարում և բովանդակություն, իսկ բոլորովին վերջերս նաև գեղեցիկ տեսահոլովակ։ Լիլիթ Հովհաննիսյանի ոչ-ոչը շատ եմ սիրում։ Լիլիթ Հովհաննիսյանի ոչ-ոչ երգը ինձ համար հոգեհարազատ է, որովհետև այն կամակոր աղջկա մասին է, և ես այն ունեմ և համակարգչում, և հեռախոս ջայնում։ Սկիզբը շատ հետաքրքիր է, ասեմ, որ երբ որ լսում ես երգի սկիզբը, միանգամից օրինակ ինձ մոտ ասոցացվում է Anastation-ի ինչ-որ երգերի հետ կապած, այսինքն դա համարում եմ բարձր որակ ինչ-որ երգի սկիզբը, շարունակությունը այնքանով է լավ, որ ինքը ցավոք սրտի արևելյան այդ մելիզմատիկան չափից շատ է անում, իսկ քանի որ ես վերջին տարիներին ավելի շատ եվրոպայացված ականջ ունեմ, եթե դրա միջինը գտներ, օրինակ կարծում եմ, թե կուս հենց այս երգով ինքը հաջողություն կունենար Եվրոպայում։ Վերես մտացում ես ես կոպիտ եմ, որ մնացածն է իմ նմանում հետ մոտիկ եմ, որ բերանից ես մենակ սուր բարել, իմ մոտ եղելա դեպքեր, որ գրիչ ես թուղթ վարել, բայց իմացի ամեն ինչ։ Ինչու մեր սիրած երգը միանգամից մտավ մարդկանց սրտերը։ Սկսեց շատ հաճախ փնտրվել համացանցային կայքերում, ներբեռնվել, հնչել ավտոմեքենաներից, հեռախոսներից, անգամ փոխարինել որոշ մարդկանց հեռախոսներում կուդոկ ասվածին։ Թերևս կարող է ունենալ մի քանի բացատրություն, որոնցից յուրաքանչյուրը կարող է լինել առաջնային։ Հաջողված թեթև ժանրի ֆիլմ, որն ունեցավ ռեկորդային քանակության դիտումներ, սիրված հերոսներ Միշո և Հովո, և իհարկե հենց սաունդթրեքը, և իհարկե հենց սաունդթրեքը, որի հեղինակներն են Միշոն և դիջեյ Սերժոն։
առաջարկը եղավ Շարմի կողմից Ռուբեն Ջաղինյանի գլխավորությամբ։ Ֆիլմում թեկուզ դրվակ, երբ որ խաղում է երգիչ, նամանվում է ռեպեր, արտասահմանում որ նտենցա, սաունդթրեքերից գոնե մեկը պետք է ինքը գրի, եթե ոչ գլխավորը ամբողջովին։ Այս դեպքում հենց գլխավոր սաունդթրեքը մենք ենք գրել։ Իսկ որն է Միշոյի կարծիքով երգի հաջողության գրավականը։ Որին քաղի թեթև պոզիտիվ ուրախ նամանավանդ ինվերջի նու սենց ասեմ մռայլ ու մի քիչ ավելի լուրջ թեմաներով երկրից հետո ինք հենց իսկական ժամանակներ հենց այդպիսի մի հատ երկ դուրս գար ու հենց կինոն լավ մահան էր մեր համար, որ լիներ այդպիսի մի երկ։ Միշոյի հետ նոր չի, որ աշխատում ենք ու երկար քննարկել պետք չէր, ինչ պետք է անեինք։ Առաջերթին ֆիլմի սաունդթրեք, երգի անունը հենց Միշոն է որոշել մեր սիրած երգը։ Այնտեղ կա կտոր, որտեղ մենք օգտագործել ենք Ալաբարի սլնային, դա ուրեմն Ռուբեն Ջաղինյանի առաջարկով Միլիոն ալիխ ռոզ այդ սեմպլային տարբերակով վերցված ձևով լինի, դա էլ մեր համար շատ ուրախալի էր ու ընդհանրապես դժվարություն չառաջացրեց։ Դրա համար ստացվով երգը այնպես, ինչպեսին բոլորս պատկերացնում ենք, թե ես, թե Սերժան, թե կինոյի անձնակազմը, թե Ռուբիկը։ Շնուսրանից հասկանում ես։ Սաունդթրեքն ունեցավ նաև իր առանձին տեսահոլովակը, որը ֆիլմի պրեմիերայի հենց հաջորդ օրվանից դարձավ ամենից ամենադիտվող տեսահոլովակներից մեկը։ Տեսահոլովակը իմ մտահոգությունն էր, որ նկարաններ Սուրեն Թադևոսյանը, մեզ շատ մոտիկ ընկեր։ Մենք ամենասկզբից էլ չենք ուզում ինչ-որ շատ այնպես բարդ կամ ինչ-որ մեջ ինչ-որ այնպես բան դնել, այն ինչ-որ թեթև կապող հետաքրքիր սիրուն գիծեր պետք մտածել, որը եւ ես առաջարկեցի Միշոն Համաձայնվեց, իր դուր եկավ։ Երբ որ հեշտ է աշխատանքը գնում, այդ հաջողությունը ինձ թվում է դրանից էլ է կապված, ու հիմա արդեն կարամ, հա, ես էլ համաձայնվեմ առանց ինչ-որ ձևական բաների, որ իրոք հաջողություն ունեցավ ես տեսահոլովակը։ Թերևս ամեն ինչ աշխատեց հոգուտային բանի, որ մեր սիրած երգը իսկապես դարձավ մեր սիրած երգը։ Ես մի երգ ոնց որ առանձնացել եմ ամբողջ երգադարանից, հա, իր աուրայով։ Դրա համար էլ տենց Վերնա Բեռնա Մեռնայով է ստացվել։ Հիմա Միշոյի մեր սիրած երգն է դրած, որտով այդ Միլիոն ալիխ ռոզ հատվածը շատ եմ հավանում։ Բացի այն, որ ինքը երգն էր որակով, նաև, ասենք, ինքը ֆիլմն էր շատ հետաքրքիր։ Այս երգը նույնպես ներառված չէ բազաներում, բայց շուտով կլինի եւ բաժանորդները հնարավորություն կունենան ներբեռնելային որպես սպասազանգ, եւ ելնելով ֆիլմի արձագանքներից նաև կարող եմ ասել, որ շատ մեծ հաջողություն կունենա այս երգը։ Իմ համար ավելի լավ է, որ ակումբային երաժշտությունը տարածվի, քան թե ռեստորանային երաժշտությունը։ Ինչ խոսք, իսկ միքսը ինչքանով որ հասկացա, լավ էր արված, այսինքն Ալա Պուգաչովայի ձայնը, որ օգտագործել էր, կարող է հենց դրա հաշվիները շատ դաունլոդ լինում, եւ շատ տեղին օգտագործված էր, այսինքն ավելորդ բան կամ պակաս բան չզգացի երգի մեջ։ Շատ աշխատատար էր մեր այսօրվա տասնյակի ձևավորման գործընթացը։ Եվ այնուամենայնիվ պետք է փաստենք, որ այսօրվա մեր top տասնյակը նույնպես ունի պայմանական բնույթ, չնայած մյուս կողմից տալիս է այնուամենայնիվ որոշակի պատկերացում, թե որ հայկական երգերն են առավելագույնս ներբեռնվում։ Ինչպես ցույց տվեցին մեր հետազոտության արդյունքները, ամենից ամենափնտրվող հայ երգիչներից է հանդիսանում նաև Մարտին Մկրտչյանը։ Մեր top տասնյակում հայտնվեց նրա «Սիրտը իմ երգը», զբաղեցնելով 6-րդ հորիզոնականը։ Նախքան երգի ներբեռնվելու հաջողականության հավանական պատճառները բացահայտելը, նախ պարզենք, թե ովքեր են երգի հեղինակները եւ առհասարակ ինչպիսինն է երգի պատմությունը։ Իմ երգացանկում թվով 3-րդ երգն էր, որը գրված էր ինձ համար, ու նաև ցավով 3-րդ տեսահոլովակը դարձավ, նկարանացին տեսահոլովակ, երգի երաժշտության հեղինակը Ռիչարդ Մադլենյանն էր, խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյան։
Այն, որ երգը հաջողություն է ունենալու, պարզ դարձավ հենց երգի ստեղծման առաջին պահից։ Գիշերը 10:00-11:00 կողմերն էր, տեսահոլովակի նկարահանման ժամանակ զանգ ստացա ընկերներիցս մեկի կողմից ու ինչ ես անում, ասացի նկարահանենք տեսահոլովակ, ես ինչ երգի ու ես ոնց այդ երգը հենց հիմա ռադիոյով գնում է։ Ու զարմանք էր ինչ որ, ես դեռ տեսահոլովակն եմ նկարում, արդեն երգը ռադիոներում պատտվում էր։ Չգիտեմ, դա իմ կարծիքը միայն չի, շատ շատերի կարծիքը եմ ասում, որ շատ են սիրել այդ երգը ու շատ պահանջված էր։ Երգը ստեղծվել է իրական սիրո պատմության հիման վրա։ Գուցե հենց դրանով է պայմանավորված երգի հաջողությունը, բայց շատերը լսելով երգը գտնում են այնտեղ իրենց հարազատ մասնիկներ և երգը դարձնում իրենցը։ Թերևս այդ սկզբունքով է ստեղծագործում բազում հիթերի խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյանը, ում գրչով շատ-շատ մեղեդիներ դարձան սիրո իսկական օրհներգեր։ «Սիրտը իմ երգը» թերևս դրանցից մեկն է։ Ինքը շատ հետաքրքիր երգա, որովհետև իրական պատմության վրա է հիմնված, ոնց է աղջկան տեսել երիտասարդը պատուհանից, սիրահարվել ու ծնվել, ասել, ինքը շատ նիհարել է ընթացքում այդ սիրո, երիտասարդը, այսինքն քաշը գցել, մինչև հասել է այդ աղջկա Այոյին։ Մի խոսքով, երգը նրանով է լավ, որ իր հիմքում ունի իրական երկու հոգու սիրո պատմություն։ Տեսահոլովակից երևի մի ամիս հետո մոտ հասկացա, որ անցնող մեքենաների մեծամասնության մեջ այդ երգն էր ու ինչ-որ հեռախոսի զանգերն էր մարդկանց։ Իմ հեռախոսի մեջ հիմնականում ես լսում եմ Մարտին Մկրտչյանի երգերից, եւ իմ հեռախոսազանգը Մարտին Մկրտչյանի «Սիրտին» երգն է։ Ներբեռնվել է շատ-շատ որպես սպասազանգ եւ հեռախոսի զանգ։ Նաև ունեցել ենք այս երգը գովազդի տեսքով էլ, և այդ տվյալներից ելնելով էլ կարող եմ ասել, որ այն եղել է առաջատար հորիզոնականներում։